Ինչ արա բգո։ Բայց ճիշտ ասում ի՞նչ արա բգս։ Քավից կարող են թափել։ Դավո, խախումա որ չնեղվես, իրականում ավտոնա փչացել։ Լսեք ինչ եմ ասում։ Իմ կողքես անծանոթը, էլ ձեզ անծանոթ չի։ Դասարան ծանոթացի գորնա, գոր ծանոթացի դասարաննա։ Սուրպրիզ։ Այսինքն անակը կան։ Չպետք չի։ Ստեֆան Ցվեյգը կարդում։ Ինձ Փարիզում առաջարկեցին 3 տարով պայմանագիր կնքել Սորբոնի համալսարանի հետ։ Բայց ես վստահ չեմ, որ եթե ես 3 տարի այստեղ չլինեմ, Ռոբինս կսպասի։ Դու չգիտես, որ փիսիկները ամենասպասող ու հավատարիմ կենթանիներն են այդ շներվաների մեջից։ Սավիվալդի ձմե ստեղծագործությունն է։ Խենթանում եմ այս ստեղծագործության համար։ Այո, իմ ասա, որ հանգիստ սրտով կարաս գնաս Ֆրանսիա։ Էսա չկա մեր դասարանից, հա։ Վախի, դես են աղջիկն ու հավանում են։ Գորջան Անին էս հավանել։ Հա, բրատ։ Ոսկե դպրոց, այսօր Armenia Premium-ի եթերում։